Թուրքահայ իրականության մեջ Փարիզը հայ մտքի եւ գրականության ամենեն երուն կենտրոններեն մեկը եղած է 1920-ականներու սկզբնավորության։ Շահանշանուր Փարիզյան սերունդի ամենեն տաղանդավոր դեմքերեն ծնած է Սկյուտար, Պոլիս 1903-ին։ Ավարտած է Պերպերյան վարժարանը։ 20 տարեկանին իր սերնդակից հայ գրողներեն շատերուն պես քեմալական շարժման հաղթանակեն հետո հաստատվելով Ֆրանսա, ուսանած է Փարիզի համալսարանի գրականության բաժինը։ Մինչ այդ արդեն սկսած էր առաջին գրական փորձերը, աշխատակցելով հարաճ և մի շարք այլ պարբերականներու, իսկ Թեոդիկի ամենեն տարեցույցին և վերջինիս հարուստ գրադարանը կյանքի դպրոց մի եղած է Շահնուրին համար։ Հեռանալով հայկական միջավայրեն, ավելի ուշ Արմեն Լյուբեն ստորագրությամբ ֆրանսերեն բանաստեղծություններ և արձակ գրած է։ Փարիզի տղոց ֆրանսահայ երիտասարդ գրողներ Զարեհ Որբունի, Հրաչ Զարդարյան, Նիկողոս Սարաֆյան, Վազգեն Շուշանյան և այլոց հետ միասին ժամանակի հրամայականով ձևավորած է գրական մինորուղություն, նահանջի գրականությունը, որու համար հիմք հանդիսացած է Շահնուրի նահանջը առանց երգի վեպը 1929 թվական։ Օտար ափերուն ապրող հայորդիներու օտարացման, ձուլման վտանգ են սթափեցնելու և անոնց ազգային ակունք վերադարձնելու միտումն ունեցած է նահանջի գրականությունը։ Շահնուր իր գրչով և գաղափարախոսությամբ կպայքարեր հայու ինքնության պահպանման համար։ Եթե ազգը չսթափվի, չմիավորվի, անդարձ սպառնալիք է, կնահանջեն ծնող, կորթի, քերի, պեսա, կնահանջեն բարք, ըմբռնում, բարոյական, սեր, կնահանջե լեզուն, կնահանջե լեզուն, կնահանջե լեզուն, և մենք դեռ կնահանջենք բանիվ ու գործով, կամա և ակամա, գիտությամբ և անգիտությամբ, մեղա-մեղա Արարատին։ Շահնուր պայքարը նույն ոգով շարունակեց մինչ իմա։ Հարալեզներուն դավաճանությունը պատմվածքներու ժողովածուն լույս տեսած է 1933-ին։Պճեղմա աննուր սիրտ։ Այս պատմվածքին մեջ հեղինակը հոգատարության նուրբ թելերով ներկայացուցած է հատկապես հայ կնոջ ու մոր կերպարը։ Եպրակսե Հանամ հանրակարգին մեջ կհանդիպի մելամաղձոտ մի երիտասարդի և թերթի հայերեն գրութենեն կհասկնա, որ ան հայ է։ Կսկսի հետաքրքրվիլ տղայով հարցեր տալ, իր ցավերու և խնդիրներու մասին պատմել, ապա հարցեն հետո, թե այս ժամուն ինչու աշխատանքի չէ, և տղայի պատասխանը քիչ մատկար կզգամ, հոգատարությամբ կլեցնես ինք և հարազատ մորպես կսկսե գուրգուրալ երիտասարդը։ Նորայր մնացականյան գլուխը կախ, մտածկոտ և լուր մտիկ կնե համաձայնելով անծանոթ կնոջ ասացներուն, որ կարճ ժամանակի մեջ պտերմորեն կապվեցան իրարու։ Եպրակսե Հանմի կերպարով Շահնուր կարտացոլ է օտար երկրի մեջ հայ կնոջ դիմագրաված դժվարությունները, բարքեր, սովորույթներ, լեզվական խնդիրներ, հայ ավանդական կնոջ կարծրատիպեր, թե որքան ծանր ու դժվար է նահանջել նախկին արմատացած սովորությունները, կարճած կմնա մաքրամոլության մոլուցքին մինչ այն պահը, երբ գորգը հյուրանոցի պատուհանեն թոթվելու ատեն վարկը սահի։ Զայն հայրենիքեն իր հետ բերած էր, հիշողություններով թերևս կապված ծանր բերմը շալկացի պես ամբաժան էր իր մեն, և հանկարծինալով վար վախմը շարակունած, այլայլված, ապա և վերջապես հետևություն կզգա վրան։ Thank you.
է պահը, երբ հայելիի մեջ է նայելով ինքս ինքը կխրատե։ Կուզեր անպայման գիտնալ, թե երբ պիտի փոխե իր հորի բնավորությունը, անիմաստ սովորությունները։ «Հախ է», կսերան, իրեն պես ջադուկը, որ իր երկու աննման մանչերն իսկ մեղքնալ չգիտեր, այս տեսակ վախճանը պետք է ունենա։ Անմիշտ հանդիմանանքով կսե, թե ֆրանսացիները իրավունք ունին, թե ինք ճշմարիտ խենթ մնե, մաքրասիրությունը ծայրահեղության տարած։ Երիտասարդը նորայր մնացականյան, Փարիզյան կյանքի օտար բարքերուն, դրամատիրական, անբարոյական և մարդկային սառնաշունչ հարաբերության բարձություններուն և անոնց դեմ միայնակ պայքարին չդիմանալով կորոշե անձնասպանել, սակայն կհասնե վայելել պահը, աշխարի վրա դեռ մարդ կա եղեր, զգացումի և գիտակցության, Եպրաքսե հանմի հետանոր պատահական հանդիպումի և վերջինիս կողմը հոգատարության արժանանալով իբրև հարազատ որդի հայրենակիցը։ Պատմվածքին մեջ այս հատվածը ընթերցողին կարծես փոքրիկ հույս մկներ շնչե, արդյոք ետ կենա անձնասպանության անմիտ արարքեն, բայց ավաղ, մի վերջին խնդրանք միայն ուներ երիտասարդը, որ Եպրաքսե հանմ գրություն մահանձնե իր կեցած պանդոկը, մայրություն արած պիտի ըլլաս, ասելով։ Երկտողը իր անձնասպանության գույժն էր, ինքնության թուղթի հետ միասին, և որ մահեն ետ կսենյակին մնացած ապրանքները կհանձնե հոգատար հայրենակցուհուն։ Եպրաքսե հանմ ֆրանսերեն կարդալ չգիտեր, քիչ մը վարանում է ետ, այնուամենայնիվ չի մերժեր տխուր տղայի խնդրանքը կատարել։ «Ծո տղա, ուր տղեն դեմս ելար, ինձի դերդ պիտի ըլլաս, տղա կզալ չես ճանչնար, քի լուր մը առնեմ վերջը, ձերքես արբան մը չի կարվոր, էյ, դեմս չելած ըլլայիր»։ Երիտասարդի կերպարին անձնասպանության հետ կապված մեկ այլ տեսանկյուն է մոտենալով, կրնա անկալելի լալ նաև այլ վարկածներ պատանի կամ օտար ընթերցողներու կողմէ, եթե անդեր ծանոթացած չէ հայկական իրականության, հատկապես նահանջի գրականության ուղղության։ Եպրաքսե հանմ անձնասպանության մասին լսելով ապշահար կլա։ «Պիտի խենթենար, խելքին պիտի գար, կփորձե օգնության կանչել ֆրանսացիները, ինչ կեցերեք, վազեցեք, ետևեն վազեցեք, մայրիկ ունի, քույրիկ ունի»։ «Բայց տղամը պակաս է եղեր, որում հոգն է», կմտածե ան։ Այսպես մտամոլոր, ճղագրգիր, ձերքը գլխին զառնելով անօգնական, խեղճուկ կին մը Փարիզի փողոցներուն պանդոկին դուրին առջև, բայց և պճեղ մը անուշ սիրտ, հայուհի Եպրաքսե հանմներ օտարափերուն։ Շահնուր իր ինքնատիպ ձեռագիրով, մտերմիկ ժողովրդական հումորով և անշուշտ կարգ մը թեթև հայհոյանքներով ուղված ֆրանսացիներուն, թրքերեն արտահայտություններով համեմված 20-րդ դարու արևմտահայ գրականության ամենայն ակնառու դեմքերեն, որ կընդվզեր ահազանգը հնչեցնելով հայոց ազգային ճակատագրի ձուլման, օտարացման, նահանջի վտանգի և աղետի դեմ։ Շահնուրի ստեղծագործությունները հասարակական հիմք ունեցող և այսօր այժմական արժեքներ են, ինքնաճանաչման պատգամով։